Ջոյկա, ուր ես գնում։ Կարուսել։ Կարուսելն եմ, ինչ ես հագև, վայ, դու ես ընտրել քո շորերը։ Հա։ Այն Ալենն ու Կամուլն են, իմ հոր եղբոր թոռը, Ալենից թայնա։ Ֆուտբոլիստ է։ Ապագա մեծ ֆուտբոլիստ է դառնալու, չէ՞ կամ։ Հո տղես։ Այն էլ իմ տղեն, ես էլ իմ աղջիկ ուզում եմ նստի։ Նստես գնանք։ Հա, օքեյ։ A to się plac. Давай, Рафаэль. Սիրելիներս, մենք գտնվում ենք Prater Park-ում, այսինքն Prater-ի այգում, որը գտնվում է Վիեննայի երկրորդ թաղամասում, Լեոպոլդշտատում, եւ համարվում է ազատ զբոսանքի տուրիստական ժամանցի վայր, որը ձգվում է մինչև այսպես Դոնաու կանալով, ամբողջ երկրորդ թաղամասով եւ ընդհանուր իր տարածքը 6 քառակուսի կիլոմետր է, բաղկացած է մի քանի հատվածներից, մենք այս պահին գտնվում ենք Վուրստեր Պրատերում, որը հենց կարուսելների հատվածն է, ատրակցիոնների, որտեղ գտնվում են շատ ու շատ բազմաթիվ կարուսելներ, որոնցից մի քանիսը համարվում են աշխարհում առաջինը, ես ընթացքում ցույց կտամ, այնտեղ կա մի հատ շատ բարձր շղթաներով պտտվող կարուսելը, որը աշխարհում զբաղեցնում է առաջին տեղը, 117 մետր բարձրություն ունի եւ համապատասխանում է 33 հարկանի շենքի բարձրությանը, որի բացմանը մենք ներկա ենք, եկել էին աշխարհի տարբեր ծայրերից եւ այն համարեցին փորձագետները իհարկե համարեցին աշխարհի դեռևս ստեղծված ամենաբարձր կարուսելը, որը գտնվում է Վիեննայի Prater Park-ում։ Շատ մեծ ու վախենալու։ Ախնեն հավես այս շոկին ջուրը սեղից ցնցնում ապրեքը։ Ախտաբան չեմ նստել երբևէ, բայց այստեղ շատ եմ նստել, շատ վախենալու է։ Այնտեղից որ իջնում ա, քեզ թվում ա շփրտում ա ու իրոք ոչ կապում ես, ոչ էլ լոդկայի մեջ։ Իրոք ոնց որ քեզ շփրտի որ թույլ թողես հաստատ կընկնես։ Դիտո հերո կաշկետա։ Այսպես ինքը նստում ես, վճարովի է, էլի Լիլիպուտ բան է կոչվում։ Լիլիպուտ բան, փուճուրիկ գնացք բան է, այստեղ գնացքի է բանն է, ուղին ոնց է։ Այսպես նստես, տանեն, պտտեն, շատ հավես է։ Սրանց, ասել ենք նայեք չկորեք, այսինք իրար ձեռ բռնած ամբողջ օրը ման են գալիս։ Ինչքան մարդ կա։ Հա, ես են ընդհանուր լոդկաներն է, որ կլոր նստում ենք մեջ, ես էլ է շատ հավես։ Հա, ես հավես է, բայց լավ է։
Die war genauso aufgebaut. Սիրելիներս, Ավստրիայում, ինչպես նաև եվրոպական շատ երկրներում շատ քիչ են հանդիպում մշտական տեղադրված ատրակցիոնները, կարուսելների այսպիսի այգիները, որովհետև նրանք շատ մեծ տարածք են զբաղացնում եւ խնամելը, պահելը շատ մեծ ծախսերի հետ է կապված, տեսնում եք ինչ հսկայական, ինչքան մեծ, շատ ծախսեր եւ խնամք պահանջող կարուսելներ են այստեղ գտնվում, դրա համար էլ կան այսպիսի շարժական կարուսելներ, որոնք ամառվա 1-2 ամիսներին հավաքվում են տարբեր խոշոր քաղաքներում, ասենք կոնկրետ Սալցբուրգում եմ ես հանդիպել, որ հավաքվում են, 1-2 ամիս գործում են, դե պարզ է, քիչ ժամանակով հավաքելու համար, ասենք որ մշտական չեն կարող լինել այսպիսի շատ վտանգավոր, ջրային, այսքան շատ մեծ կարուսելներ, ուղղակի այն ամենահեշտ հավաքվող հեշտ մեխանիզմով կարուսելները հավաքվում են 1-2 ամիս բաց է լինում մուտքը բոլորի համար, դե իհարկե վճարովի եւ հետո նորից հավաքում են, հետո այդ տեղամասում ասեն կառուցվում է կրկեսները, մի խոսքով իսկ Վիեննայի սա համարվում է ամենամեծ Եվրոպայի ամենամեծ այսպես ատրակցիոն այգիներից մեկը, ոչ ամենամեծ, այլ մեծերից մեկը, որտեղ գտնվում են արդեն նշեցի շատ ու շատ կարուսելներ, որոնք շատ հազվադեպ են հանդիպում ամբողջ Եվրոպայում եւ իրոք իսկապես ես չգիտեմ հոլովակի միջոցով ինչպես կարող եմ փոխանցել այս ամեն ինչը, բայց իրոք շատ շքեղ է, ամեն բան շատ գեղեցիկ պատրաստված, տարբեր այսպիսի վտանգավոր, հետաքրքիր կարուսելներով, վայրերով, հիմա էլ քանի որ ներսում մի փոքր, այսինքն ամեն ինչը մուտքը տեստով էր, կորոնավիրուսի հետ, կովիդի տեստով, բայց ներսում նստելու համար, չգիտեմ, մարդիկ խուսափում են ավելի շատ, դրա համար էլ այս տարի ավելի շատ էր կառուցված դրսի այդ հետաքրքիր սրճարանները, երեխաների համար նախատեսված այդ պաղպաղակի եւ այլն այդ վայրերը եւ ամեն բան իսկապես շատ գեղեցիկ ու շատ հետաքրքիր էր։ Հետաքրքիր է նաև այն, որ երեխաների համար կան նաև գործում են այսպիսի խաղային, մրցութային կարուսելներ կան, օրինակ այս մեկը, ինքը գեղեցիկ պտտվում է եւ վերջի պահին, այսինքն վերջի պտույտը կատարելիս, որ ուղղաթիռը որ գտնվում է ավելի բարձր, ամենաբարձրը, նրանք ստանում են անվճար հնարավորություն մեկ անգամ էլ մասնակցելու, այդ 3 րոպեն մեկ անգամ էլ պտտվելու, անցած անգամ, երբ դա մի քանի ամիս առաջ էր, երբ մենք նորից հենց այս կոլեկտիվով այսպես գտնվում էինք այնտեղ, Ալենն ու Կամոն էլի նստած էին, էլի ընտրել էին կանաչը, այս անգամ եւս ընտրում են կանաչը եւ նրանք 3 անգամ, 3 պտույտ շարունակ իրենք հաղթեցին եւ իրենք էին ստանում հնարավորություն նորից մեկ անգամ էլ պտտվելու, հետո մենք վախեցանք, որ միգուցե իրենք վատը զգան, իրանց արդեն ստացվում էր 10 րոպեից ավել իրանք այդպես պտտվում են եւ մենք խնդրեցինք ընդհատել, չնայած հետո նա էլ նայում էր այդ աշխատակիցը եւ ասում ախր մեզ մոտ դեռ այդպես չի եղել, ես չգիտեմ, երևի 4 պտույտից ավել արդեն էլ նույն մարդը չի կարող կրկնել, հետո որ իջել են երեխաները, տեսնում եմ Ալենի ու Կամոյի ձեռքերը կարմրած, այնքան արագությամբ էին պահել այդ ամրակ կար այնտեղ, որ պահում ես, որպիսի դու մնաս վերևում, որ խեղճերի ձեռքերը կարմրել էր, բայց ոնց էին ոգևորվել, որ իրենք 4 անգամ այսպես անընդհատ իրենք էին հաղթել, մի խոսքով կան շատ այդպիսի խաղարկային մրցութային բաներ, որը էլ ավելի է ուրախ է դարձնում երեխաների օրը, չգիտեմ, ինձ համար, ես միշտ էլ սիրել եմ կարուսելները, ոչ այնքան նստել, պտտվել, այլ զբոսնել, ման գալ եւ այն ավելի շատ գեղեցիկ է լինում երեկոյան մի այլ կարգի գեղեցկություն է, լույսերը, այդ դիսկոտեկային կարուսելների լույսերը, այդ ամեն ինչը այնքան գեղեցիկ է, այնքան շքեղ է,
Այսպես չեմ կարող նկարագրել ու ամեն մի կարուսել ունի իր խորհուրդը, տեսեք, ասա օրինակ պատրաստված էր Էյֆելյան աշտարակի այդ փոքրիկ կառույցը եւ դա կարծես ֆրանսիական ինչ-որ ատրակցիոն է, այսպես շատ գեղեցիկ կառուցված, ամենքը մի խորհուրդ ունեցող կարուսելներ են, որոնք բոլորն էլ շատ ու շատ հետաքրքիր են։ Տեսեք, ինչքան շատ սրճարաններ, նստելու վայրեր, ժամանցի վայրեր կան դրսում պատրաստված, որոնք առաջ չկար, հիմնականում ներսում էին շատ, իսկ հիմա դրսում պատրաստված այսպիսի գեղեցիկ վայրերը շատ հաճախ էր հանդիպում։ Շատ մարդ է, շատ ամեն ինչ շատ սիրուն է, շատ հետաքրքիր, շատ տեղերից են գալիս, հատուկ որ Վիեննայի այս Պրատերի այգու կարուսելներից օգտվեն, իրոք շատ օրինակ սա, ինքը յուրահատուկ է, շատ բարձր, որ քաղաքի բոլոր ծայրերից երևում է։ Սա էլ Պրատեր պարկի Շնայցել Հաուս ամենամեծ ռեստորանն է, որը շատ մեծ խորհուրդ ունի, որտեղ այցելել են մեր շատ ու շատ մեծանուն մարդիկ, նրանց անունները նույնիսկ կա գրված պատերին։ Մենք եղել ենք այնտեղ, սակայն այս անգամ չգնացինք, որովհետև շատ մարդաշատ էր եւ այդքան երկար չէինք կարող սպասել, տեսեք ինչքան հերթ կար դրսում։ Այնտեղ տալիս են շատ ու շատ համեղ կերակուրներ, որոնք իրոք շատ մեծ արժեք են իրենցից ներկայացնում, այսինքն ավստրիական խոհանոցի հենց հատուկ ուտեստները, վինշնիցելը, այդ խոզի կողոսկրերով պատրաստված հատուկ ուտեստները, եւ ես շատ հաճախ եմ տեսել մեր աստղերը մեծանուն մարդիկ, որ լինում են Վիեննայում, շատ հաճախ եմ տեսել, որ նրանք անպայման ձգտում են այցելել այդ վայրը, քանի որ դա, ասում եմ, շատ մեծ խորհուրդ ունի եւ համարվում է ամենահամեղ ուտեստներ տվող ռեստորաններից մեկը Ավստրիայում, հենց կոնկրետ Վիեննայում։ Ահա, այստեղ շատ հով էր եւ մի քիչ փոքր-ինչ ավելի քիչ մարդաշատ տարածք, որոշեցինք մի փոքր ընդմիջում անել։ Խմեցինք մեր Red Bull-ները, որպեսզի նոր էներգիայով շարունակենք։ Սա էլ հենց Էլի Պրատեր պարկի մեծ խորհուրդ ունեցող հացաբուլկեղենի այդ տեսակն է, ինքը մեր պիշկին է, հենց այդպես ուղակի մատուցվում է սխտորի եւ կարագի այդ քսուկով եւ շատ համեղ է։ Վախենում ես տղես։ Աչ թողեցինք ես, ահա։ Բարոն գնանք ավտոն, էվետրին է։ Հալ տղես, կգնանք։ Հա դու որն ես ուզում։ Վախենալու բան։ Ես շատ վախենում։ Հա։ Շատ վախենալու է, երեխաները 8 տարեկանից ու ծնողների հետ գնացին վիդեոնելու կինը իրանց ընտանիքով, այսինքն ոնց որ մենք վախկոտներ ենք, մենք չուզեցին, ես չեմ սիրում նման բաներ, Ալենն էլ շատ էր ուզում, բայց դե չէ, զգում եմ, որ ուզում է ուղղակի ուզելու համար, պատրաստ չի։ Երեկոյան երբ մուտքն գնում այնքան սիրուն է այստեղ ամեն բան, շատ սիրուն։ Մինչև գնացինք հասանք է պուճուրիկների տեղը, Ջույկոս քնել էր, այսքան քնում էր, ասցինք ուզում ես նստես, ասես չի, ուզում եմ քնեմ, ինձ սիրուն հով իրա համար, հելի պարկած ձևը, ինձ քնել է։
Ահա, իսկ այս մեկ կարուսելը ինձ համար համարվում է այս այգու ամենամեծ բավականություն, ադրենալին պարգևող կարուսելներից մեկը, որը ես շատ եմ սիրում, չնայած ամեն անգամ մեծ ջանքեր ա պահանջում ամուսնուցս, որ համոզի նստեմ, մենք միասին ենք նստած ու ինքն էր նկարում, մյուս լոդկայում գտնվում էր եղբորս կինը, Անգելինայի և իր աղջիկա Յանայի հետ, իսկ մյուսում եղբայրս Ալենի և իր տղայի Կամոյի հետ, ասեմ, որ շատ հետաքրքիր էր, շատ զովացնող, բայց շատ վախենալու, տեսեք այն բարձունքը, որ այն բարձրից ինքը այսպես կարծես շպրտում է լոդկան, շատ վախենալու էր, բայց ասեմ, շատ մեծ բավականություն ստացա ու շնորհակալ եմ նրանց, որ ինձ համոզեցին նստել և բաց չթողնել այդ մեծ վայելքը։ Դե ինչ, իսկ վերջում նստելու ենք այս մեծ անիվը, որը կոչվում է ծաղկի անիվ, որը շատ հետաքրքիր է և վերևից երևում է ամբողջ Վիեննան։ Հելենայեք, տեսնեմ, վախենում եք։ Չէ։ Ուղիղ խելոք նստեք, լավ։ Չեք բարձրանում, Ալեն, մենք շատ հիմա վերև ենք ելնելու, մի վախեցի։
շատ եմ վախենում, ոչ մի կարուսել չեմ նստում, ես էլ ուղղակի նկարելու համար համ էլ ասի մի բանից օգտվել։ Առաջ ոչ մի կարուսել բաց չէի թողում, բոլորը նստում էի շատ եմ վատ եմ նստում, համ էլ վախենում եմ։ Dat hier naar Տեսեք այն կողմում երևում է ամենամեծ ռիզեն ռատը, որը կոչվում է հսկայական անիվ, որը ունի շատ հետաքրքիր պատմություն եւ շատ հետաքրքիր խորհուրդ եւ որը նույնպես համարվում է ամենաբարձրներից մեկը, սակայն դրա մասին այսօր չեմ խոսի, դա ունի շատ հետաքրքիր պատմություն։ Մենք քանի որ այսօր էլ Զոյկան չհասցրեց նստել մանկական կարուսելները, քնած էր, հիմա էլ ներքևում քնած է կալյասկայի մեջ, դրա համար մենք մի օր կգանք, բայց երեկոյան անպայման, որպեսզի այդ երեկոյան այդ գեղեցկությունն էլ հասցնեմ ձեզ ցույց տալ, արդեն ցույց կտամ մանկական բաժինը կարուսելների այդ մանկական հատվածը, կնստենք ռիզեն ռատ եւ այնտեղից էլ հենց կպատմեմ այս ստեղծման պատմությունը եւ մի փոքր տեղեկություն ռիզեն ռատի մասին։ Ես գիտեմ միկրոգա լինելու, առաջինը շատ դանդաղ գնաց, երկրորդը մի քիչ արագ, հիմա վապշե արագ, այսի մինադուն անում, կոմս ուղիղ նստի աղբերս ես վախենում եմ, հուսանք ես վերջինը կլնի, էլիկո, ասմա հա, էլիկո, Էլենը սերևում ագալյասկայով Զոյկան քնած էր, Էլենն էլ չեր ուզում նստեր։ Հին անդեղ երևում ագալյասկան ու Էլենը։ Հինա։ Տեսնենք բրծավ թե էլի ենք գնում, երեխեք, չէ բրծավ, ոնց է ձյաձյան սպասում է։ Սառաջրի համար, հենց համոտ գնալու կցեն, կարուսել ունդեղ էլ կա, որ սեղի մեզ դուշ է, ինքը սիրում նայեք կաբան անում, ջուր անում։ Ոյ սիրում։ Մենք եկանք տուն, Զոյկան փոխվեց, տվացվեցինք, սառաջը մերուկ կերանք, տորտիկով, կոֆեյով,
Հիմա էլ գնանք հացիկ ուտենք։ Ջեկա, դե ասաց տեսություն։ Դե ինչ, տեսություն։